Վաղարավոտյան, երբ Երևանը դեռ գնաց է, մենք դուրս ենք գալիս փողոց։ Մենք շատ տարբեր ենք, մեր մեջ կան բժիշկներ, բիզնեսմեններ, դասախոսներ, մարզիկներ։ Յուրաքանչյուրս ունի իր սիրված ուղին, իր սիրած տեմպը, իր սիրված երաժշտությունը, բայց մեզ միավորում է վասկը։ Երևանում կիսամարաթոն է անցկացվելու։ Համաշխարհային տարածում գտած հանրամատչելի այս մարզաչափին Երևանն առաջին անգամ է մասնակցում։ Սա մի վառ օրինակ է համայնք մասնավոր հարաբերության արդյունքում ստեղծված մի ծրագրի։ Կարծում եմ, որ ինքը շատ հետաքրքիր միջոցառում է լինելու, որի նպատակն է խթանել առողջ ապրելակերպը Երևանում, խթանել մարզական ቱրիզմը դեպի Երևան եկող ቱրիստների համար, ստեղծել իրենց համար բարենպաստ պայմաններ, որ իրենք վազքի ընթացքում էլ կարողանան ծանոթանալ Երևանի գեղատեսիլ վայրերի հետ։ Կիսամարաթոնը նախորդելու է Էրեբունի Երևան տոնակատարությանը եւ դրա մի մասն է կազմում մեկնարկը։ Իսկ ինչու հենց կիսամարաթոն։ Ծրագրի ղեկավարը մանրամասնում է դժվարին այս մարզաձևը հանրամատչելի դարձնելու ձևաչափը։ Մարաթոնը դա միջազգայինորեն ընդունված ստանդարտ հեռավորությունը 42 կմ 195 մ։ Դա բավական ծանր մրցահատվածություն է հաղթարելու համար։ Այսինքն մարաթոն վազողների քանակը ընդհանրապես աշխարհում երևի մի քանի անգամ քիչ է, քան կիսամարաթոն վազողների։ Իսկ կիսամարաթոնը դա ավելի հեշտ, ավելի 21 կմ, այսինքն դա հենց կես մարաթոնն է, 42 կմ-ի կեսը, 21 կմ 0.5 այնտեղ ինչ-որ բաներ կան մետր։ Կիսամարաթոն վազելու համար բավական է մի քանի ամիս մարզվել եւ պրինցիպի ցանկացած առողջ մարդ կարող է վազել։ Երևանի կենտրոնական փողոցներով ձգվող վազքուղին կես ամբողջից բացի նաեւ այլ հեռավորությունների է բաժանված։ Կիսամարաթոնը Երևանում կազմակերպողներն ուզում են, որ այն մարզական ընտանեկան համընդհանուր տոնի վերածվի։ Վազքի ժամանակ կունենանք 4 մրցատարածություն, կարելի է մասնակցել ամբողջ ընտանիքով, 21 կմ եւ 10 կմ մի քիչ ավելի փորձված վազորդների համար, 2 կմ եւ 1 կմ սկսնակների, 1 կմ ընդհանրապես մանկական վազք է։ Ունենք հաշմանդամների խումբ, որը նույնպես մասնակցում է 2 կմ վազքին։ Մենք շատ ուրախ ենք, որ ենք իրենց նախաձեռնությամբ ուզեցին միանալ եւ մասնակցել։ Կազմակերպիչները, աջակիցներն ու հովանավորները վստահ են, Երևանի կիսամարաթոնը խթանելու է մարզական ቱրիզմը դեպի Երևան, Հայաստանն ու Երևանը գրավիչ է դարձնելու ոչ միայն սփյուռքահայ, այլ նաեւ այլազգի սիրողական վազորդների համար։ Վերադարձ Հայաստանի հիմնադրամի համար մեծ պատիվ է մասնակցել այս ծրագրի իրականացմանը, մեզ համար շատ կարևոր է ստեղծել նոր տեսակի կապը սփյուռքի եւ Հայաստանի հետ։ Մենք ունենք այն ադարձներ, շատերը իրենցից մասնակցելու են հենց այս վազքին, նաև սփյուռքահայերը, ինչքան ես գիտեմ, 22-ից ավել մասնակից ունենք, եւ ինչը նաև կարևոր այն է, որ ոչ թե մենակ իրենք են մասնակցելու դրսից, այլ նաև իրենք իրենց հետ բերելու են իրենց ոչայ ընկերներին։ Ի դեպ, այս տարի ու առհասարակ վերջին տարիներին վազքը Երևանում ընդունված ձևաչափ է՝ տոնական, բարեգործական, մրցութային, իրազեկող, ինչպիսին է օրինակ բիզնես վազքը։ Այս տարի Երևանն առաջին անգամ մասնակցեց նաև գունավոր վազքին՝ միջազգային Color Run-ին։ Երևանի կիսամարաթոնում եւս տոնական բարեգործական մրցութային իրազեկող բաղադրիչները համադրված են։ Վազքին մասնակցում են նաև բարեգործական ընկերություններ։ Այս պահին ունենք 4 բարեգործական կազմակերպություն, ովքեր մասնակցում են մեր վազքին, և դրանցով ուզում են ուշադրությունը կենտրոնացնել իրենց այս պահի ծրագրերի և խնդիրների վրա։ Ծրագրի ղեկավարն ասում է, այս պահին արդեն 1200 մասնակից հայտ է ներկայացրել ու գրանցվել է որպես հաստատապես մասնակից։ Նրանք 20-ից ավելի երկրներից են, եվրոպական ու աֆրիկյան։ Մարզական ቱրիզմը նա այն հատվածն է, որը մասայական բնույթ է կրում այլ երկրներում, որտեղ կան վազքի մեծ եւ ընդհանրապես մասայական մեծ միջոցառումներ։ Մենք հույս ունենք, որ Հայաստանում այդ կուլտուրան կհայտնվի եւ մենք կսկսենք մեծ քանակությամբ դրսից մասնակիցներ վազքի կամ այլ սպորտաձևերի գան եւ սկսեն այցելել Հայաստան։ Բոլորին նաեւ հետաքրքրում է, որ առաջին անգամ է Հայաստանում ընդհանրապես անցկացվում, եթե այլ երկրներում եղել են վազել են,
հապա Հայաստանը վասկով երբեք չեն տեսել ու իրենց համար շատ հետաքրքրական է, այսինքն առաջի անգամ շատ մեծ հետաքրքրություն է առաջացնում։ Իրենք նույնիսկ իրենց արձակուրդը տարվա ընթացքում բաժանում են, ասում են այս մայիսին արձակուրդ ունեմ, կգնամ այստեղ կվազեմ, հոկտեմբերին կգնամ Հայաստանում կվազեմ, չեմ հունվարին էլ ձմեռը ցավոք սրտի երի չեմ վազի։ Կիսամարաթոնի ամենահայտնի մասնակիցներից մեկը Արամ Մպետրին է, երկիչ շոումենն ամենաակտիվ երկրպագունը լինելու։ Ես դինել եմ այդ օրը բեմի վրա, փորձել եմ աջակցել բոլոր մասնակիցներին, փորձեմ անել այնպես, որպեսզի ուրախացնի, հաճելի լինի բոլոր մասնակիցներին, ովքեր էլ հաղթելու են եւ պարտվելու են, այնպես անենք, որ չտխրեն։ Երևանի կիսամարաթոնը հոկտեմբերի 4-ին է, հասցրու գրանցվել վերջին օրերին, մինչև սեպտեմբերի 27-ը, Երևան 21.am կայքեջում։